Բարև ձեզ։ Առանց հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը։ Այսօրվա մեր հյուրն է քաղաքագետ Մանվել Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, ինչ է կատարվում Վրաստանում։ Մի քիչ անսպասելի էր թվում է, որովհետև վերջին տարիները շատ էր խոսվում, որ Վրաստանում բարելավում է վիճակը, և Հայաստանի քաղաքացիներն էր, որոնք որ այցելում են Վրաստան, դրա մասին շատ էին խոսում, և դրա համար նման բավականին ցավալի երևույթներ, միտինգներ անսպասելի էր, և շատերը դրա համար փորձում են դրա մեջ տեսնել, ասեք, կողմնակի ուժերի ձեռքը։ Բնական է, որ ինչ-որ շահագրգռվածություն կարող էր լինել Վրաստանում, սակայն եթե իհարկե ժողովուրդը պատրաստ չլիներ զգալ նման միտինգների, դժվար թե որևէ մեկը կարողանար այս աստիճանի դեստաբիլիզացիա մտցնել երկրում։ Ավելի էական է, իհարկե, փորձենք տեսնել, ինչու նման կոշտ վերաբերմին պատասխան եղավ, թվում էր, թե խաղաղ էր ամեն ինչը, բայց ավարտը եղավ այտենց ողբերգական և շատ ծանր, երևի թե բավականին մեծ հետևանքներ կթողնի։ Նախագահ Սաակաշվիլին, իհարկե, նախորոք որակավորեց այդ ամեն ինչը, որպես, ասեք, ռուսական ագենտուրայի գործնեություն, ազգային դավաճանություն, այո, և դրանով իսկ ինչ-որ ֆոն ստեղծեց, որ նման կոշտ վերաբերմունք ցուցաբերի։ Գուցե ինչ-որտեղ, իհարկե, կապեր կան Ռուսաստանի հետ, որովհետև և բուրջանացան, և ուրիշները, այո, ժամանակին ընդունվել են այդտեղ, հետո Ռուսաստանի կողմից շատ կոշտ գնահատական եղավ այս դեպքերին, որ մարդու իրավունք է ոտնահարվում, նական է, նման ինչ-որ մի բան կար, և գուցե հենց դա ստեղծեց ինչ-որ պայմաններ Սաակաշվիլի համար կոշտ դեպով նման ճնշի, բայց ի վերջո պետք է իսկապես մտածել, ինչու է հնարավոր նման բաները, ինչու են հնարավոր։ Ես կարծում եմ, այդ արաբական աշխարհի պրոցեսները շատ ավելի խորն են տապանցում ուրիշ երկրներ, ուրիշ հասարակությունների մեջ։ Հասարակական գիտակցությունը իսկապես ընդունում է դա որպես ինչ-որ նշաններ, որ կարելի է հենց այս երկրներում գնալ ռադիկալ փոփոխությունների, այսինքն այդ ապստամբությունների տրամադրությունը գոյություն ունի ամենտեղ, ինչքան էլ ասենք իշխանությունները փորձում են փոփոխություններ մտցնել, խոսում են ռեֆորմների մասին, գուցե ինչ-որ մի բան էլ անում են, բայց պարզ է մի բան, որ հասարակությունները ցանկանում են ավելին։ Ես կարծում եմ, իսկական պատճառը հենց դա է, անգամ ինչ-որ արվում է, հերիք չի, բավական չի մարդած։ Վրաստանի իշխանությունների պատասխանը, նման կոշտ պատասխանն անդիմության, այսպես ըստեղության խաղաղ ցույցին, արդյոք չի նշանակում, որ կարճատև ժամանակահատվածում ժողովրդավարական փոփոխությունները չեն ազդում մտածողության վրա, այսինքն երկարատև ինչ-որ զարգացումը պետք, ավելի, այսպես չգիտեմ, մշակութային հիմքեր պետք ունենա այդ ժողովրդավարությունը։ Մենք պիտի ընդհանրապես անդրադառնանք այս խորհրդային երկրների քաղաքական էլիտաներին։ Ավտորիտարիզմը իսկապես շատ խորն է դիտակության մեջ բոլոր քաղաքական գործիչների, և դա կարևոր չէ, այդ գործիչները ընդդիմադիր գործիչներ են, թե ասեք պետական լծակներն են ներքին, կյանքը ցույց է տալիս, որ ամեն օր կարող են խոսել մարդու իրավունքների մասին, սահմանադրության մասին, օրենքի մասին, բայց էությամբ, իհարկե, բոլոր քաղաքական ուժերը ավտորիտար են, և դա է բերում նման որոշումների, որովհետև կարելի է լրիվ ուրիշ ձևով վերաբերվել։ Իհարկե, կան ուրիշ տվյալ պահին Վրաստանի հետ կապված ուրիշ հանգամանքներ, ես կարծում եմ, որ Սաակաշվիլին էլի հույսը դրել է, որ արևմուտքը կոշտ վերաբերմունք չի ցուցաբերի, որովհետև արևմուտքին հայտարի, որ տեսեք, ռուսական ռևանշ է, ռուսաստանյան, և հույսը դրել է դրա վրա, և օգտագործում է։ Չեմ կարծում, որ կստացվի, որովհետև ընդհանրապես ուժի կիրառում ցանկացած, թե երկրի ներսում, թե երկրների միջև,
Այսօր ավելի է դատապարտվում աշխարհում, տարբերս ովքեր ուժ են օգտագործում։ Բայց կնեն կոնկրետ այսպես հայտարարություններ, կոնկրետ ինչ որ պատժամիջոցներ, ասենք հազարամյակի մարտահրավերների այսպես օգնություն է ստանում Վրաստանը, արդյոք ասենք կանգնեցրի դա։ Դեռ ես նկատել եմ, որ Ամերիկայի դեսպանատունը հայտարարություն արեց, գնահատեց, եւ այդ գնահատականի մեջ արդեն իսկ, գիտեք, այսպես միակում, չգիտեմ, գիտեք, կարծես թե փորձում են արդարացնել Սահակաշվիլին, այսինքն ինչ որ մեղք դրվեց եւ ցուցարարների վրա։ Սա ինքնին արդեն ցույց է տալիս, որ արևմուտքը, գոնե ասեք Միացյալ Նահանգները, մի քիչ այլ աչքով նայեցին այս ամեն ինչին, գուցե իսկապես հիմք ընդունելով, որ ռուսական ազդեցությունը այս ամեն ինչի մեջ մեծ էր, գուցե դրա համար։ Դրա համար պետք է մենք հետևենք, տեսնենք, ասեք հիմա ասեք Միացյալ Եվրոպան ոնց գնա հիսա։ Իհարկե դա կլինի շատ վատ, եթե արդարացվի նման բաները, եւ հենց եվրոպացիների համար շատ վատ կլինի։ Դա այսպես լրիվ հեղինակազրկում կլինի եւ ընդհանրապես հավատը իհարկե կորում է ամենտեղ եւ ի վերջո խփում է իրենց քաղաքականությանը։ Նա ինչ որ մենք տեսակ օրինակ Հայաստանում 2008 թվականից հետո պահվածքը եւ այն անորոշությունը, որը ցուցաբերվում էր Եվրոպայի կողմից, ՊԱՍԵ-ի կոնկրետ, եւ այն ինչ տպավորություն դա թողեց Հայաստանի հասարակության վրա, մանավանդ ընդդիմ հատվածը, չէ՞, մարդիկ սկսեցին կասկածել այդ արժեքներին, այսինքն իսկապես եվրոպացիները, եթե փորձում են այստեղ տարածել իրենց արժեքները, իրենք էլ պիտի փորձեն հետևական լինեն, բայց նման բան չեն անում։ Պարոն Սարգսյան, տեսնում ենք, որ Ուկրաինայում էլ այսպես Յուլիա Տիմոշենկոին ձերբակալել են, պատճառը բանելով, որ չի գալիս այսպես հարցաքննությունների եւ այդ հարցաքննությունների համար պետք է իրենց մոտ մնա եւ պատասխանի իրավապահ մարմինների հարցին։ Արդյոք սա Ուկրաինայի դեպքը եւս այդ մեկ անգամ եւս չի ապացուցում, որ այն ժողովրդավարության արևմտյան արժեքների ծիլերը, որ կային այդ երկրում, որ այսպես դրվել էին, նրանք այսպես շատ խոր արմատներ չունեցան եւ հիմա հետ պրոցես է գնում։ Դե պաստորյան, ասեք ինչ ստացվեց, ասեք եղավ հեղափոխություն, ստեղծվեց ինչ որ հետ հեղափոխական իրավիճակ, ազատ ընտրություններ եղան եւ ազատ ընտրություններում հաղթում է, ասեք, կոշտ ուժ, ասում եք ինչ հետաքրքիր վիճակ է, այսինքն ինքնին հասարակությունը դեռ պատրաստ չէ, որը թույլ է տալիս զրիվ ալիգարխիկ հակումներով մարդուն ազատ ընտրություններով գա իշխանության։ Սա իհարկե արդեն խորքային պրոցես է, ու եթե հասարակությունը զուրկ է իրավագիտությունից, եթե հասարակությունը ընտրություններում ուրիշ գաղափարներով է շարժվում, չգիտեմ, ասենք դե օրիենտացիայի գաղափար, պրոռուսական, հակառուսական եւ այլ, դա հնարավորություն է տալիս տարբեր քրեականացված ուժերի օգտագործելով շահարկել եւ գալ իշխանության։ Ասենք ինչ խորքային պրոցես է, բարդ պրոցես է, որը բոլոր տեղերում էլ այդպես է փոխվում։ Կներեք, որ ընդհատում եմ, այսպես հասարակությունը, եթե ունենում է վախեր, եթե ունենում է այսպես թույլ կետեր, ինչ որ սարսափներ, վատ երազներ, դա միշտ այսպես շահարկվում է քաղաքական դաշտում, ու քան դեռ այդ հասարակությունը կարելի է ընդհանրացնել, գիտեք, եթե իրավական գիտակցությունը միակը չի հասարակությունում, այլ հասարակական գիտակցությունը միֆոլոգիզացված է, կարևոր չի դա ինչ, ինչ որ կերպարներով, փրկիչների կերպարներով, հերոսների կերպարներով, ուժեղ տղաների եւ այլ, այսինքն եթե ընդունվում են նման գաղափարները, դա ամենահեշտ ձևն է շահարկելու, ցանկացած խմբավորում, ցանկացած անձ շահարկում է դա, արտաքին վտանգի խնդիրը, օրիենտացիայի խնդիրը, տեսնում եք, այսինքն պիտի շարժվի հասարակությունը զուտ իրավական նորմաներով։ Պարոն Սարգսյան, բայց այդ նույն բանը կա նաև արևմուտքում, ասենք Օբաման ինչ որ բանի խորհրդանիշ էր, հակառակ կողմ ուրիշ բանի, չգիտեմ, Բերլուսկոնին ինչ որ բանը մարմնավորում, բայց հնարավոր է դա հաղթահարել, թե գիտեք ոնց է, այնտեղում կա ինչ որ սահմաններ, որից են կողմ, դա հնարավոր չի գնա։ Մեր մոտ սահմաններ չկան։ Հիշեք ժամանակներ, երբ որ մեզ մոտ մարդիկ ընտրվում էին, ասենք պատերազմում իրենց մասնակցությունը մեջտեղ բերելով, այսինքն եթե պատերազմել եմ, իշխանության իրավունք ունեմ, այն նման բաներ, նման բաներ իհարկե կարող են լինել մեր հասարակություններում,
Țovain catric nerin, tu ați levă hima ca în... Ce, eu haft în congres? Ce, care am matel în tanra pe sel, eu va chimen porțume chiri în motel, cât ne ca, iar că Italia în caro e Berlusconica. Uite, mec bolos ghite, ca să chiercri, care fa în masum, inci și a să crea ca națum ca aio, inci hasara cu țum ca voron, nu pe zainerien, e da octagortum, e caro e numan chiar, se catarea oligar. Քրեականացված մաֆիայի հետ կապված գալիս եւ բավականին ամուր դիրքեր ունի, բայց բավականին դժվար է պատկերացնել նման բան Գերմանիայում, օրինակ, այսօրվա Գերմանիայում, չէ՞։ Բայց ժամանակին էլ Գերմանիայում, տեսեք, 90-ական թվականներին ինչու ասեք նացիստական ուժը եկավ, որովհետեւ հասարակական գիտակցությունը վարակված էր այդ գաղափարներով այն առաջին համաշխարհային պատերազմից հետո։ Այսինքն, եթե որևէ տեղ գիտակցությունը իրավական գաղափարներից հեռանում է, անպայման հենց նորմալ ընտրություններով դուք կունենաք, ասեք, հանցավոր ուժ։ Այն ինչ որ կատարվում է, հենց կոնկրետ Ուկրաինայում, ես կարծում եմ հենց այդ դեպքն է։ Պարոն Սարգսյան, մեր հարևան երկրում, Ադրբեջանում ևս է համաներում է հայտարարվել 90 հոգու բաց է թողել, այսպես երկրի նախագահ եւ գլխավոր, այսպես անդիմադիր լրագրող լրագրողին եւս բաց է թողել, բայց արդյոք սա կազդի կփոխի ինչ որ բան Ադրբեջանում, թե այնտեղ այնքան անհույս է այդ ժողովրդավարության վիճակը, որ այնտեղ է անհույսը, խնդիրը դա է, որ նման քայլերով իշխանությունները ուղղակի փորձում են այդ արաբական հեղափոխությունների սինդրոմի տակից դուրս գան։ Հայաստանում էլ նույնը կատարվում, ասենք մարդիկ բոլորը սարսափում են հեղափոխություններից ընդամենը, ուրիշ որևէ բան չկա։ Ու եթե հնարավոր է գնալ նման քայլերի, նրանք գնում են։ Ի վերջո, իհարկե, լավ է, որ քաղբատակալները դուրս են գալիս, դա շատ էական խնդիր է մարդկանց համար, հումանիտար տեսակետից, եւ քաղաքական նույնպես, ասենք իշխանությունը արդեն ի վիճակի չի օգտագործել այդ քարտը, ասենք ժողովրդի դեմ, ինքնին լավ բան է, բայց խոսել, որ դա կարող է բերել ինչ-որ լրջագույն փոփոխությունների, դա անհնարին է։ Նոր խոսում ենք Սաակաշվիլի մասին, տեսակ։ Հենց իրավիճակ ստեղծվեց, մոռացավ ամեն ինչ։ Եվ սկսեց դեպի ջարդը փշրել։ Նույնն էլ թե Հայաստանում, թե Ադրբեջանում, ես կարծում եմ, որևէ տարբերություն չի կարող լինի։ Պահի տակ իշխանությունները վերադառնում են իրենց բուն ռեպրեսիվեությանը։ Ես այդքան համաձայն չեմ Հայաստանն ու Ադրբեջանը նույն հարթության վրա դառնալու։ Ի՞նչ տարբերություն ունի, իհարկե ամենտեղ կա, բայց ես մեխանիզմներից եմ խոսում։ Պարոն Սարգսյան, ինչու Ադրբեջանում այդպես էլ չի ձևավորվում ընդդիմությունը, ինչու այսպես չի, որևէ այսպես նույնիսկ խորհրդային չի կարողանում մտնել, չի կարողանում ինչ-որ որևէ ձև կազմավորվել, որովհետև այդ հասարակության չափազանց այսպես միֆականացված է, թե իհարկե դա շատ էական է, այսինքն ո՞նց է ձևավորվել Ադրբեջանում վերջին իշխանությունը, նույն Հեյդար Ալիևի դրոշի տակ, Հեյդար Ալիև, այսինքն ավտորիտար գիտակցությունը հասարակության մեջ այնքան խոր է, որ հնարավոր է Հեյդար Ալիևի անունով այդ երկրում ձևավորել ցանկացած մտնոլորտ, ցանկացած իշխանություն։ Այսօրվա նախագահ Իլհամ Ալիևը օգտագործում է միայն ու միայն իր հոր կերպարը, դրա համար էլ մեծ տարբերություն է Հայաստանում, ես ասեմ, որ ավտորիտար գիտակցությունը տեղի է տվել արդեն, մեր մոտ այդ վիճակը չի, եւ անընդհատ երբ որ մենք խոսում ենք ոնց է կազմակերպված մեր մոտ իշխանությունը, չէ՞, ասեք ինչ որ կոալիցիոն պայմանագրերով, ալիգարխի, ալգապոլիաներ, տեսեք դա ինչա, դա արդեն իսկ իշխող էլիտայի մեջ ինչ որ մեխանիզմներ են հորինվում, մեխանիզմներ են դուրս գալիս, որ ստեղծվի, ասեք, իշխանական ճամփար, որովհետև այնտեղ գոյություն չունի ինչ-որ մի գաղափար, մեկի անուն, որի շուրջ դա կարելի է
անել։ Ժամանակին դա ասեք Ղարաբաղի փրկելու գաղափարի շուրջ էր, չէ՞, հետո պատերազմի հետ պատերազմական մեզ մոտ ավտորիտարիզմը իջնում է, որը ազդում է արդեն քաղաքական էլիտայի գործունեության վրա։ Այսօր արդեն այդ երևույթը վերանում է եւ ընդդիմադիր դաշտում։ Ընդդիմադիր դաշտում նույնպես հասարակությունը արդեն իսկ չի ուզում անուններ հնչող, ուրիշ ձևեր է ուզում, շատ է խոսվում, որ ասենք այսօրվա ընդդիմությունը ավտորիտար է, մարդկանց դուրս չի գալիս դա, հենց ուժի ներսում նույնն է, ինչի համար, որովհետև մենք հաղթահարել, բայց վերցրեք Ադրբեջանը, Ադրբեջանում գոյություն չունի որևէ ուժի գաղափար։ Ես ընդհանրապես չեմ պատկերացնում, եթե ասենք Իլհամ Ալիևը հեռացվի, մի բան լինի, ընդհանրապես իր գաղափարների շուրջ պիտի ձևավորվի իշխանություն այդ երկրում, անհնարին բան է, եւ իրենք էլ են դրա մասին դրում, այո, տոտալիտար համակարգ։ Այսինքն դասական, այսպես խանական ինչ-որ համակարգ։ Այո, ասենք կենտրոնական Ասիայում ավելի խորն է, այնտեղում ընդհանրապես մարդկանց մեջ որևէ բողոք չկա դրա դեմ, տեսեք Ղազախստանում ինչ է կդարում, մի մարդ է եւ մի մարդ ու անունի շուրջ Նազարբայև, եւ դա երբ կվերջանա ոչ ոք չգիտի։ Ադրբեջանը իհարկե այդպես չի, մի քիչ տարբերություն կա, սակայն նույնն է, դեռ որևէ փոփոխություն չկա, որևէ ուրիշ մոտեցում, ուրիշ գաղափար ոչ քաղաքական էլիտայում գոյություն ունի, ոչ հասարակության մեջ։ Դրա համար ընդդիմությունը ինչի շուրջ կարող է ձևավորվել։ Այսօր ինչ որ մի գաղափար է մտնում, էլի թելադրված արաբական հեղափոխություններով, շատը խոսում դրա մասին, անընդհատ Ադրբեջանում խոսում են դրա մասին, այսինքն մենք պիտի ռեժիմը հեռացնենք, այնտեղ սարսափ կա հեղափոխությունից։ Հա, իհարկե կա, դա երևում է այդ կոշտ դիրքորոշումը, բայց այնտեղ զուտ այսպես կրոնական հիմքի վրա կարող լինի, թե կրոնականի մասին շատ են խոսում, բայց ես չեմ կարծում, որովհետև ինչ կան որ ես եմ հետևում, այդքան լայն չի այդ կրոնական շարժումը, եւ գիտեք post խորհրդային հասարակություն է, աթեիստական, սա այն հասարակությունը չի, որը կարող է մի սերունդ փոխելով ասեք այդպիսի հավատացյալ լինի, ի վերջո ինչ որ հավատի հիմքը պետք, որ կրոնական գաղափարները զարգանան։ Դրա համար ես կարծում եմ ավելի շատ գուցե հենց իշխանությունները իրենք են օգտագործում դա, վտանգների, արհեստական վտանգներ են ցույց տալիս արտաքին աշխարհի, Եվրոպայի, ինչ գիտեմ, Ռուսաստանին, որ փորձեն ասեք գործող իշխանությունը իրենց ձեռքում պահպանել։ Դրանպես դա շատ ընդունված բան է, արհեստական կերպարներ ստեղծելը, եւ իմիջիալոց վրացական մասնագետներն էլ իրենք էլ են ասում, որ օրինակ կոնկրետ Սահակաշվիլի նույնպես վարպետ է ստեղծելու արհեստական վտանգների կերպար, այդ տվյալ պահին երևի թե մի դեպքն է դա էր, որ հետո արտաքին աշխարհին ասի օգնեք մեզ, որպես ասենք այո ախտանենք եւ անվանենք, թե չէ այո տերորիստներ էս բանը։ Ադրբեջանում դա իդեալի է ասած, ընդհանրապես, այսինքն ով որ դեմ է Ալիևներին, նրանք բոլորը թշնամիներ, երկրի թշնամիներն են, հա, հայերի շպիոններն են եւ այլ, իրենք իրանցը ունեն, կամ Իրանի շպիոններն են, ավելի շատ հենց այդ իսլամական խմբավորումների մասին խոսակցում ու կապված են հենց Իրանի հետ, Իրանը ներկայացում է որպես թշնամական երկիր, եւ փաստորեն արդեն էլի փորձի արվում օգնություն ստանալ, չգիտեմ, Ռուսաստանից, Արևմուտքից, Միացյալներից։ Պարոն Սարգսյան, իսկ ինչպես է լինում, որ այդպես խանական մտածողություն, համակարգ ունեցող երկիրը կարողանում է այսպես համակրանք շահել ինչ-որ ժողովրդավար երկրների, ինչ-որ բաներ, հոգուտ իրեն հայտարարություններ, արդյոք մենակ նյութական շահն այդ երկրներին ուղղում, թե ինչ-որ ինքը լավ դիվանագիտություն ունի կամ խորամանկություն ունի, որ կարողանում է բանը գոյություն ունեն շահեր, գոյություն ունի ստաբիլության խնդիր ընդհանրապես միջազգային քաղաքականություն, որը շատ էական է, ավելի էական, քան ժողովրդավարությունը, եւ ավելի էական, քան տարբեր էներգետիկ պրոյեկտներ եւ այլ, որովհետեւ ասենք մենք շատ ենք սովոր ամեն ինչի մեջ նավթը եւ գազը տեսնել, չէ, եւ փորձում ենք այդ պրիզմայով բացատրել ամբողջ աշխարհը, իրականում իհարկե աշխարհում ստաբիլությունը պահելը լրջագույն խնդիր է միջազգային քաղաքականության մեջ եւ բոլոր գերտերությունների համար, եւ դրա հետ կապված բնական է արդեն ծակում են խնդիրներ տարբեր ռեժիմների հետ, եւ ցուցաբերվում է, ասեք, վերաբերմունք այս կամ այն երկրին, իհարկե բոլորն էլ հասկանում են Ադրբեջանը քաղաքական երկիր է, բայց դուք կարող եք վերաբերվել այդ երկրի հետ, չգիտեմ, ոնց որ Լիբիայի հետ, բայց կարող եք փորձել, ասեք, ներքաշել, չի, ասեք, Թուրքիայի միջոցով փորձում են, ասեք, ներքաշել
դեպի արևմտյան աշխարհ, այո, հենց նույնն էլ Թուրքիային է վերաբերվում, որոն երկընտրանքի առաջի չէ կամաց, կարող են կոշտ վերաբերվեն, բայց կարող են զգել դեպի իրենց, այ ես կարծում եմ այդ քաղաքականությունն է, որը ասեք Հայաստանի հանդեպել է նույնը, չէ, Հայաստանն էլ անդադար առաջարկվում է, հա, մի քիչ ասեք ֆորպոշ չլներ, ոնց որ խոսում են, ազատ լիներ, Ադրբեջանն առավել է ոս, ներգրավում միջազգային ծրագրեր եւ այլ, բայց իհարկե այդ ամեն ինչը ընթացիկ քաղաքականություն է, ընթացիկ, դա ոչ ոք չի կարող հասկանալ, ասեք ոնց պիտի վերաբերվեմ վաղը, ինչ իմանաս։ Պարոն Սարգսյան, նախագահի առաջարկությամբ ազգային ժողովի ընդունած համաներումը աննախադեպ էր մեր այսպես իրականության մեջ, չէր եղել նման բան, եւ ըստ էության սկսված իշխանություն, ընդդիմություն, երկխոսությունը հույս է տալիս, որ մեր երկրում կարող է ինչ-որ քաղաքական համակարգ ձևավորել, եւ որը այսպես ժողովրդավարական բավական լուրջ ռեսուրս ունեցող մի այսպես դրվագ է, հիմք է եւ այլն։ Արդյոք Հայաստանը այս տարածաշրջանային հետընթացի կամ այսպես կայուն ճահճացման ֆոնի վրա առանձնանում է իրենց առաջ գնացող քայլով աշխարհի համար, եւ ինչ է պետք անել, որպեսզի դա պահպանվի։ Ինքնին հետաքրքիր վիճակ է, բավականին անհասկանալի, որովհետեւ չես կարող իսկապես տեսնել, ասեք, էությունը որն է այդ դիալոգի, երբևէ չի եղել նման բան Հայաստանում, եւ այն դրվածքը, որը գոյություն ունի, ասեք, իշխանության կողմից եւ ընդդիմության կողմից, դեռ պարզ չէ, որովհետեւ, ասեք, ընդդիմությունը առերես ասում է, որ պիտի կոնկրետ բանաձևով լինի, ասենք արտահերթ ընտրությունների շուրջ բանակցություն, իշխանությունն ասում են, որ մենք նման բան չունենք, նման բանաձևերով կոսելու ընտրությունը, չէ, տեսեք, ես ուղղակի ուզում եմ տեսնեմ, ասեք, իշխանության կողմից դա ներկայացվում է որպես պատրաստականություն գնալ համագործակցության, եւ անգամ նշվում են տարբեր, ասեք, ասպարեզներ, ասեք, իրավական ասպարեզում, չգիտեմ, կոռուպցիայի դեմ պայքարի կոնկրետ համագործակցություն, ընդդիմությունը առաջարկում է բանակցություն կոնկրետ հարցի շուրջ, այսինքն այստեղ չես էլ հասկանում, ասենք, ո՞րն է թեման, դա է դժվար, կլինեն թե չեն լինել բանակցություններ, եթե լինեն, արդեն ինչի շուրջ, ասենք հասարակությունը պատրաստ է դրան եւ ընդհանրապես ընդունում է դա, թե չի ընդունում, ասենք ցանկացած թեմաների շուրջ, չէ, կարելի է ընդհանուր ասել, ինչ լավ է, ավելի լավ է խոսենք, մի բանի կգանք, հա, թե ինչի գանք, չէ, կարելի է տարբեր բաների մասին խոսել, դրա համար դա կամ կլինի, կամ մենք կտեսնենք էությունը, իհարկե շատ էական է, եթե որևէ բանակցություն կա եւ ուրիշ երկրների փորձեր դա ցույց է տվել, պետք է բաց լինեն, հենց բաց ինքնին, իսկ աշխարհը դա անցնում է որպես ժողովրդավարական բան, հանգրվան, դեգոնը այդ հայտարարությունները, որոնք որ կային, ասեք, միացյալ Եվրոպայի կողմից, ասեք, միացյալ Նահանգները, ինչ որ ձևով դրա մասին խոսում են, այսինքն փորձում են դրա մեջ տեսնել ինչ որ մի ճանապարհ, որի միջոցով կարելի է, ասեք, ժողովրդավարացման գնալ, իրենք այդպես են տեսնում, բայց ինչ կարող ենք մենք հավատացած դրան, իհարկե դժվար է ասել, որովհետև ոչ տեսել եք նման բան, ոչ էլ ձևերն են մեզ համոզում, ասենք մարդիկ, որոնք գնում են բանակցություններ, իրար մեղադրանքով չեն գնում, ասինքն թեման են ճշտում, հետո են գնում, մենք չունենք այդ թեման, բայց պարոն Սարգսյան, այդտեղ չկա հասարակության խնդիրը, այսինքն հասարակությունը այնքան երկփեղկված է, որ մի մասը անվերապահորեն հավատում է իշխանություններին, մի մասը անվերապահորեն հավատում անդիմությանը, եւ եթե իմանա, թե որ բանակցություն է գնում կամ ինչ-որ երկխոսություն, ինչի մասին է, չափազանց ծանր կտան, ու այդ հասարակությանը նյարդային ստրեսի մեջ չի գցելու համար երկու կողմերը, տեսեք, պիտի շատ պարզ խոսենք, այդ նույն բանը մենք ունենք Հայաստան-Ադրբեջան բանակցություններում, այսինքն ոչ մենք ենք պատրաստ այսպես լուրջ ինչ-որ զիջումների, ոչ Ադրբեջանն է պատրաստ, այնտեղ ինչ է խոսվում, տարբեր բան է, գիտեք ոնց է, երբ որ երկրի ներսում բանակցում են, պետք է հստակ հասկանալ հիմքը ո՞րն է, եթե կենտրոնում դրած է
սահմանադրությունը եւ ձևակերպում են կողմերի դիրքորոշումները ըստ սահմանադրության, դա կարող է բերել մի արդյունքի։ Եթե ուրիշ զրույցներ են գնում, կարևոր չի ինչ զրույցներ, եկեք լավ ապրեք, եկեք հանգիստ ապրեք, եկեք լավ իրար հետ խոսեք, տեսնենք ինչ ենք անում, չէ՞։ Դա շատ ավելի վտանգավոր բան է, քան բանակցությունների բացակայությունը, չէ՞։ Անթատ որ խոսում են ժողովրդի թիկունքում, կարող են խոսել, իհարկե կարող են, եղել է չէ՞ Հայաստանում բազմաթիվ այդպես բաներ։ Դրա համար բոլոր փոփոխությունները, որոնք աշխարհում կատարվել են, երբ որ ասենք բռնապետություններ կամ հեռացվել են, կամ սաուն անցել են դեմոկրատիան մանավանդ Եվրոպայի երկրներ, եղել են հստակ ձևակերպած առաջարկների սահմանադրությունների հիման վրա, այսինքն բոլորը պարտադրվում էին, որ մտնեն սահմանադրական դաշտ։ Այս շատ էական բան է, դա կարևոր չի, չէ՞, ասեք իշխանությունը անընդհատ ընդդիմությանը ասում է, սա խախտել է, սա էս է կարել, սա չի կարելի, սահմանադրությունը սա է, չէ՞։ Սա պիտի ընդհանուր լինի, երբ որ դուք գնում եք ընդհանուր, մարդիկ մտնում են։ Ես չեմ կարծում, որ այսօր նման մտնոլոր գոյություն է Հայաստանում, կյանքն է ստիպել գալ նման բանի, բայց ցանկություն մտնել սահմանադրական դաշտ դեռ չի երևում, ելույթներից չի երևում։ Բայց հասարակական ակտիվություն, հասարակական գիտակցությունը փոփոխություն կա, որ օրենքը պետք է հարգել, բայց ինչու եմ ասում, ի՞նչ կանովա դա համապատասխանում այն սպասելիքներին, որոնք գոյություն են հասարակության մեջ։ Հասարակությունը առաջ է անցել, շատ առաջ է անցել եւ պարտադրում է զրույց համահարության շուրջ, որտեղ բոլորը հասկացել են, եթե այստեղ է զրույցը, սա ապագայի տանող է։ Եթե սրանից դուրս է, բնական է, որ միայն ռեգրես։ Եղավ, հուսանք, որ սահմանադրության մասին է երկխոսությունը։ Հիշեցնեմ, Առնոս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը, այսօրվա մեր հյուրն է քաղաքագետ Մանվել Սարգսյանը։ Շնորհակալություն։